Ռոմը պատրաստում է շաքարը երգիր։ Շատ-շատ տարբեր միջոցներով, տարբերակներով անցկացնում են, սարքում են, միացնում են, ռոմ են ստանում։ Թորում են, փորում են, օրում են, մորում են, խորում են, դա լցնում են։ Իրան նույնիսկ մոտած այդ բառը, ոնց է բրազենյան, ասի ինչ ասի, խմորում են, խմորում։ Սարքում են ռոմ։ Ռոմը գալիս է մեզ Կուբայից, Կուբայի գայրենիքը նաև Կուբայի մայր քաղաքը ո՞րն է։ Հավանա։ Հավանա։ Ճիշտ է։ Ռոմը առաջին բաղադրիչն է, երկրորդ բաղադրիչը դիմ լիմոնի սոկնա, լիմոնի չէ, նորից լիմոնի չէ, լայմի հյութը։ Լայմի հյութ չէ, լայմի սոկ դե ասեմ, այնքան որ տոշնի լայմի սոկ ադուշի ասեմ, լայմի հյութից բացի նաև կա շաքարի օշարակ։ Շաքարի օշարակը էդի բանն է։ Ինչա։ Դե ի՞նչ տեսերեք, սառը ջրի մեջ ի՞նչ դժվար է լուծում շաքարը, որ առավոտ ասում են դասատները մեն, շաքարա ջուր խմի խոսքի, ասում են լիմոնա ջուրա, բանը, մեղրա ջուրա, դա ճիշտ են ասում, բայց շաքարը հետը բելա է սմերց։ Կարագ իմ ասակի, որ կարելի ալկոհոլի համը չի գա, համը չեն կարա, դրա համար այս բարմենները քան են տարի, հե, վախտվանից սարկում ենք։ Սիրոպ, լայմի սոկ, ռոմ, հետա, լստում ենք սառուցի մեջ, շեյքերի մեջ, սառուցը, Երեք շորտի չափով, էսի սարածում ենք, էսի վաբշե կարևոր մոմենտ չի, ես չեմ քեմ ամեն անգամ սենց անում, բայց վաբշե կարելի ասեմ շաներ։ Խինք սարածում վաբշե շեյքերը, երա աստված գիտի, մեկ այդ սարուց ենքան սարան, որ հասցնում է շեյքը անելու ընթացքում, սարը էլ չենք անելու, սենց կլեսնենք, կդնենք մի կողմ վաբշե, կլեսնենք ինչ պետք է շեյքը մեջ, հետո շեյք կանենք կետը, մեկը սարում է դանդը, խարը, այս տաքսիստը հաստատ ինքն այս մոտ կֆրուտով է։ Լսում ենք առաջին բաղադրիչը, աղ առաջին բաղադրիչը, էտի ռոմն է։ Ռոմից լսում ենք, ռոմ։ Բոլոր ճանապարհները տանում են դեպի ռոմ։ Ռոմ, ռոմը այդ որ ասում են, դա միֆ կա, որ պիրոտեի մսից են փդացակում, այդ ինչքան պիրոտոպի մրացած է, կամ չէր, ասա, սոխից են խոսքի ռոմը, վիսկին է սոխից են զարկում։ Տեկիլան է կակտուսից, չէ կակտուս չի, բայց այստենց կակտուսա բույսը, կակտուսա վիդնիներից է մեջ համատնում։ Կարոչ է, ռոմից լստում ենք 45 միլիլիտր, այդ 50 միլիլիտրից 5 միլիլիտր ցածրը, լսեցինք 50 միլիլիտրից 5 միլիլիտր ցածր ռոմ, լայմ նորից ես չունեմ քամած, ես եթե դաժե ունեմ քամած, չէ, իմոտ չկա քամած, էսի վերջացել, այդ առաջի կոկտեյլի մեջ գնաց, որը չստացվեց։ Վերցրել ենք լայմը, նրան նորից ճմզում ենք, կարևոր չի սեղանի վրա, ասենց կարևորը մի հատ էս մասաժիկներ անեք, մեջը էս բանն է, ների հելնի է սոկերը, սոկերը որ հելա վարձնի տոշնի ալում։ Ինչն է պետք, մեզ սոկնա պետք, հանել սոկերը հանում ենք։ Սոկերը էս մի հատ կտրում ենք քես, ուրիշ տարբերակ էլ կա։ Ասենց մի հատ ենք քես անում, դանակի վրա վերցնում ենք, քամում ենք, բդ չենք քամում ստեղ, քամում ենք ինչի մեջ, բաժակի մեջ, որ մոտավորապես հասկանանք բալանսը պահպանվի, օգտելը սարքելուց մի անգամ, երկու անգամ կհասկանանք, ճզմում ենք սոկերը, հանում ենք, էս ինչքան քիչ եղավ, այնքան քիչ եղավ, որ մի հատ էլ ապետ նույնիսկ կրկնել։ Տեխնիկական խնդիրների պատճառով մեր եթերը կընդհատվի, մինչև լայմը հանեմ, լայմը հանեցի և սկսեցի քամել դալշը, դալշը քամում ենք, քամեցինք լայմը, ինչքան, էսի քիչ է, մի քիչ էլ է կարելի քամել այդ լայմից, շարունակեցինք երրորդ լայմը, ես արդեն դու փոշմանելու ես, ես դուլը սպասի, վերցնում ենք, քամում ենք այնքան, ինչքան մեզ պետք է։ Ինձ թվում է բավարար չափ է, ինձ չի թվում, ես համոզված եմ, որ սա բավարար չափ է կոկտեյլը շարունակելու համար։ Վերցրեցինք, ինձ դուր չի գալիս այս կասկիլները, ես հեռացնում եմ նրանց։
հետո լսվում է օշարակ, շաքարի օշարակ, շաքարի օշարակ, շաքարի օշարակը պատրաստում է շատ բաց, բանը, շաքարի օշարակ, շաքարի սիրոպ, էլի մուրաբ են բավջ է, ինչ ոնց են սարկում, մուրաբ են, էտի շաքարը ջուրը ուտես էտ միրկը, էտ միրկը է, հանում ենք մեջից դարնում է ջրի մուրաբա, ջրի մուրաբա, ժամանակը դա փող է, վրիմ էտ զենգի, վրիմ էտ զենգի, ունաս 15 միլիլիտրով սիրոպը օշարակը բավա, բոլոր բաղադրիչները լցված են շեյքերի մեջ դայկիրի կոկտեյլը պատրաստելու համար։ Ես ինչ ճեշտերս կարկեմ են, ասում ես կամ սարկենք սարկեցինք ջիջոնի, բայց պատրաստելը նրան կատարյալ շատ բարդ է։ Դայկիրի կոկտեյլը սիրում էին, դայկիրի կոկտեյլը սիրված էր Էրնեստ Հեմինգուեյը, այն մյուս ոնց է թագը, թագավորը, մեծանի անունը, պրեզիդենտի անունը, նախագահ, շատ տաղանդավոր տաղանդավորն են չեմ ասում, ուզում մերենգել է, տաղանդավոր սաղը դա գիտեք, կարտազեր եք մեր կու բան, ասենք ու մոժիկ ու սարևը մոր է, ինչ է հետ անը, ծերունին և ծովը, ենպես Հեմինգուեյ անունով կոչված այս, այս տեղը որտեղ մենք նկար անում ենք սարույցը, լստում ենք շեյքերի մեջ, լստում ենք բոլոր բաղադրիչները սարույցի վրա, փակում ենք շեյքերը, այս նույնս էս անտերը ստացվումը, պակում ենք շեյքերը և թապը հարում շեյքը հարում ենք նրան, ժպիտով, ժպիտով, կարևոր ժպիտով, մերնում ամ էչ է կաղգզել է, ասում է խպի, խպի, չենք թողնում, սատկում է, այս կալիքը մեր նատրը, բացեցինք շեյքերը, կաթիլները արդեն կաթացել էին, վերցնում ենք բաժակը, բաժակը ցանկալի է որ սարի, բայց դե քանին որ էսի տենց մեծ կոկտել չի որ տենց մինչև սարի մարի տենց հասցնենք վայելել, որոսը խմում են կոկտելին է շատ դանդաղ, վայելելով նրանց համզգալով, չէ ոչ մեկը տենց չի խմում, կարոչ է, ես շեյքից հետո շունջետ կդրում է, որտա ֆիզիկական աշխատանք ես կատարում, շեյքերի մեջից լստում ենք արդեն կաքտելչիկը, կաքտելչիկ դայկիրի, իրին գիզես պարսկերին ինչ է նշանակում, մեզ դնակ ենքոմ չխանգարի մեր դեմ է չպում, դնենք վարշե ունիվալնիկի մեջ, որտեմ ունիվալնիկը մենակ ալինում, ունիվաց անում, ծիխոյն կար, ասպս էր, ունիվալնիկ, կոգտելը պատրաստ է, բայց պատրաստ չէ նրա խավարդ է, խավարդ էտ գարնիրն է, հայերեն տնց մի կշի խավարդ, կարոչ է, էտ գեղեցկություն մասը, գեղեցիկ մասը կազմող կոգտելի բաժակի, կոգտելի և բաժակի, դե իրարը միացված, էտի խավարդն է, խավարդը պատրաստում է մրգերից, ամեն ինչից, ինչից ասես պատրաստում է, բայց ինչ որ ձեռի տակ կա, օրինակ մեր մոտ վարունգ կա, վարունգ վերցնում ենք, կտրատում ենք կլորակների, կլորակները ցանկալիա կտրել բարակ, բարակ կլորակներ ենք կտրատում, 3 հատ բարակ կլորակ, բացում ենք նրան, սա կոչվում է թվիստ, թվիստ նշանակում է էսի այդ նշանակում, հենց էլ ուրիշ բան չի նշանակում, ամենայն դեպս գարնիրների ասպարեզում, վերցնում ենք, դնում ենք նրան բաժակի այս միտը, սենց դնում ենք, սիրուն ստացվում է, եթե չի ստացվում, նորից ենք փորձում, սիրուն ստացվեց, կաքտել է, մնում է և համով լինի, վարի ախորժակ է,